1915 թվականին երիտ թուրքերի կողմից նախագծված հայերի բնաջնջման ծրագիրն իրականացվեց մի քանի փուլով՝ ջարդ հայ մտավորականության սպանդ տեղահանություն։ Հայաթափվեցին Օսմանյան կայսրության մի շարք վիլայետներ, նահանգներ ու գյուղեր։ Մի երկրի սուլտանապես, հա՞, մեր ժողովուրդ կոտորած։ Ամեն քար լուր մահարձան, ամեն տուն վարման հնոց, բնավեր հավք ենք տարել։ Կասիցյան տարածքում գտնվող մահմեդականները պետք է թուրքացվեն, իսկ քրիստոնյաները բնաջնջվեն։ Ծրագրի երկրորդ փուլով սկսվեց հայ մտավորականության քաղաքական, մշակութային և ռազմական գործիչների ոչնչացումը։ Արևմտյան Հայաստանում լռություն էր, տեղահանված ու ցեղասպանությունից փրկված հայի աչքը ցամաքել էր ու հառնել երկինք։ Կրունկ, ուստի գուգաս, մեր երկրեն խաբրիկ մչունից։ Երբ չվեցիր, ասիր, չեմ գայել Հայաստան, մահ է այստեղ, եղերն, ավեր։ Տարիներ անց Նեմեսիս գործողության արդյունքում սպանվեցին հայերի ցեղասպանությունը կազմակերպող թուրք փաշաները։ 100 տարի անց էլ մատաղ սերունդը հիշում ու գլուխ է խոնարում հայ վրիժարուների առաջ։ Ահա նրան՝ Սողոմոն Թելերյան, Արտաշես Գևորգյան, Պետրոս Տեր-Պողոսյան, Արշավի Շիրակյան, Արամ Երկանյան, Միսակ Թոքլակյան։ Հայի այրան վրեժի մասնակի իրականացնողները հավետ պետք է հիշվեն և կովերտվեն, քանի որ նրանք առաջինն էին, ովքեր տեղ գնացին օտարերկրյա օրենքներին։ Մենք այլևս չենք ողբում, չենք սկում, այլ մենք ծածկել ենք պահանջատեր։ Այո, մեզանից յուրաքանչյուր այսօր հիշում է այդ պահանջը։ Հայը ապրեց ու արարեց, դարձավ անկախ պետություն, որի գոյությունը պարտավոր էր ընդունել Օսմանյան Թուրքիան։ Այսօր էլ հայը պահանջատեր է, ցավ ու արյուն տեսած, բայց եւ կյանքի ու ապագայի հանդեպ հավատով լցված հայոց երագույնը դեռ պիտի ծածանվի երկնակամարում։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ մեկի չենք գերադասում, պարզապես մեր պախտն է ուրիշ եղել, պարզապես շատ ենք մենք այրոն թողել։ Մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայ, գիտենք դեռ չանցած վերքերից տնքալ, բայց նոր խնդությամբ ցնցվալ ու հրճվել։ Տարիներով երազած այդ իրոք երազանցը նպատակը 10 մի օր կատարվի և եթե ոչ մենք, գոնե մեր երեխաները, մեր թոռները, մեր սերունդը տեսնեն մեր արևմտյան Հայաստանը, մեր պապերնական հողերը։ Իրոք հավատացած եմ, որ վաղը դուք կվերցնեք մեր հողերը, դա մեր երազանքն է և դա դուք կկատարեք։ Գյումրու թիվ 1 արհեստագործական պետական ուսումնարանում Եղեռնի 100-երորդ տարելիցի շրջանակներում անցկացված միջոցառումից հետո տեղի ունեցավ ուսման և ուսուցանման բնագավառում աչքի ընկած սաների և դասախոսների պարգևատրման արարողություն։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։